Բարև, ուրախ ենք քեզ ողջունել Խելացիր կրթական ալիքում։ Ես Կարենն եմ, իսկ ես Միքայելը։ Եվ այսօր ճանաչիր բնությունը հաղորդաշարի շրջանակներում մենք ձեզ կծանոթացնենք բնության մեջ տեղի ունեցող տարբեր բնական երևույթներին, որոնք մեզ վրա ամեն օր ազդեցություն են թողնում, եւ դա մենք անենք հետաքրքրաշարժ գիտափորձերի միջոցով։ Գլոբալ տաքացման այլ պատճառներից է ջերմոցային էֆեկտը, որը հիմնականում առաջանում է մթնոլորտում ածխաթթու գազի ավելցուկից։ Այս խնդրի լուծման ճանապարհը ֆոտոսինտեզ իրականացնող բույսերի բավարար քանակությունն ապահովելն է, ինչի մասին կխոսենք այս տեսանյութում։ Իսկ այժմ տեղափոխվենք Ամազոնի խոնավ անտառներ։ Ամազոնի խոնավ անտառները, զբաղեցնելով մոտ 5.5 միլիոն քառակուսի մետր տարածք, համարվում են աշխարհի ամենաբազմազան էկոհամակարգը։ Այնտեղ հնարավոր է գտնել մարդու կողմից երբևէ նկարագրված կենդանատեսակների 1/10-րդ։ Այն հաճախ անվանում են երկիր մոլորակի թոքեր, քանի որ ֆոտոսինթեզի արդյունքում այն կլանում է մթնոլորտի ածխաթթու գազի մոտ 20%-ը։ Դրանով իսկ մեղմելով ջերմոցային էֆեկտը, սակայն վերջին 50 տարիների ընթացքում տնտեսական կարճաժամկետ արդյունքների համար անտառների հատման պատճառով իր զգալի մասը վերածվել է գյուղատնտեսական կամ անասնապահական նշանակության հողերի, որի արդյունքում տուժել է ամբողջ էկոհամակարգը։ Վերջի տարիների վայրի հրդեհների պատճառով գիտնականների հաշվարկով մթնոլորտ է արտանետվել ավելի շատ ածխաթթու գազ, քան այդ նույն ընթացքում կլանվել էր, ինչը հստակ արտահայտված բացասական ազդակ է։ Լինելով տեղեկացված, մենք բոլորս կարող ենք պայքարել կլիմայի փոփոխությունների դեմ։ Դե արի դիտենք ֆոտոսինթեզի իրականացումը ցուցադրող գիտափորձը եւ սովորենք, թե ինչպես են այդ խոնավ անտառները իրականացնում օդի զտումը։ Ֆոտոսինտեզի երևույթը նկարագրող գիտափորձը ցուցադրելու համար մեզ պետք կգան հետևյալ պարագաները՝ ջուր, անոդ, ձագար, փորձանոթ, սոդա, ֆոտոսինտեզ իրականացնող բույս, որը այս դեպքում կլինի ջրիմուռ, եւ լույսի աղբյուր, որը այս դեպքում կլինի լամպը։ Տարայի մեջ ավելացնում ենք սենյակային ջերմաստիճանի ջուր եւ կերակրի սոդա, առնում մինչև լուծույթի թափանցիկ դառնալը։ Ստացված լուծույթում քիմիական ռեակցիայի արդյունքում սկսում է արտադրվել ածխաթթու գազ։ Տարայում տեղադրենք ջրիմուռ եւ ծածկենք այն անոթներով, որպեսզի տեսնենք, թե ինչպես է տեղի ունենալու ֆոտոսինթեզի ընթացքում թթվածնի արտադրությունը։ Միացնենք լույսի աղբյուրը եւ զինվենք համբերությամբ։ Ժամանակի ընթացքում ջրիմուռը լույսի ազդեցությամբ ակտիվորեն կլանում է լուծույթի մեջ եղած ածխաթթու գազը եւ փոխակերպում այն թթվածնի, որն էլ պղպջակների տեսքով բարձրանում է դեպի վեր, անոթից դուրս մղելով հավելյալ ծավալով ջուր, դրանով իսկ բարձրացնելով գազի սյան բարձրությունը։ Եվ այս ֆոտոսինթեզի ռեակցիայի արդյունքում կարող ենք տեսնել, որ սկզբնական մակարդակի համեմատ գազի սյան բարձրությունը ավելացել է, ինչը փաստում է ֆոտոսինթեզի արդյունքում ստացված թթվածնի առաջացման մասին։ Ֆոտոսինտեզի արդյունքում ջրիմուռները արտադրեցին թթվածին, որի պղպջակները բարձրանալով դեպի վեր, փորձանոթից դուրս մղեցին ջուրը։ Եթե դու ես կարծում, որ կլիմայի պահպանությունը պետք է լինի բոլորիս ուշադրության կենտրոնում եւ պատրաստ ես ջանքեր գործադրել դրա ուղղությամբ, ապա միացիր, կրթվիր, զարգացիր։ Մի խոսքով, խելացիր։